Ողջույն սիրելի եղբայրս եւ քույրս։ Փառքաստծուն այս մեկ շաբթի օրվա համար։ Քրիստոս ծնվեց եւ հայտնվեցավ։ Ծնվեց մեկը, որը իր ոտքերը ուղում էր դեպի Գագաթ ասված տեղը, Գոգոթա։ Աստծո խոսքը Ղոկասու ավետարանի 2-րդ գլխի 11-րդ համարի մեջ ասում է, որովհետև այսօր ձեզ համար փրկիչ ծնվեց Դավթի քաղաքում, որ Քրիստոս Տերն է։ Ով ծնվեց Դավթի քաղաքում? Փրկիչ Տերը։ Հիսուս Քրիստոս, որը փրկիչ է, այսինքն նա եկավ փրկելու մեղավոր աշխարհը և որը Տեր է։ Եվ դրա համար այսօր ամբողջ մարդկությանը Աստծո խոսքը կոչ է անում ընդունել Հիսուսին որպես փրկիչ և որպես Տեր։ Ոչ թե միայն որպես Տեր, այլ նաև որպես փրկիչ, ոչ թե միայն որպես փրկիչ, այլ նաև որպես Տեր։ Ուրեմն, Հիսուս Քրիստոս մեր փրկիչն է և մեր Տերն է։ Եվ այսօր մեր սրտի մեջ մենք պիտի բացենք տեղ, որպեսզի ասենք, Հիսուս, թագավորիր իմ սրտի մեջ, դու ես իմ կյանքի Տերն ու Տիրակալը։ Տեր, դու առաջնորդիր ինձ իմ կյանքի բոլոր ոլորտներում, իմ կյանքի բոլոր հարցերում։ Հիսուս, դու ես իմ փրկիչը, քանի որ Հիսուս անունը հենց թարգմանվում է փրկիչ։ Դու ծնվեցիր, որպեսզի մեծանաս և քո առաքելությունը կատարելով երկրի վրա, մի օր բարձրանաս Գողոթայի խաչը, թափես քո Սուրբ Արյունը, որպեսզի կատարվի Աստծո խոսքը, որպես գառնուկ մորթվես ինձ համար, որպեսզի ի շնորհիվ այդ մեծ և սուրբ զոհին ես ունենամ կյանք և հավիտենական կյանք։ Փառք քեզ, Տեր Հիսուս, այդ մեծ գործիդ համար։ Ամեն։